Կան վայրեր, որոնք աչքով չես տեսնում, այլ հոգով ես զգում։ Չինչին գյուղի Ղուզանի քար կոչվող ժայռն է։ Երբ կանգնում ես այս ժայռաբեկորի վրա, շունչդ սկսում է չհերիքել, անէանում ես ժամանակի ու տարածության մեջ։ Չինչին, երբ մառախուղն իջնում է գյուղի վրա, լռությունը բարբառում է իր արցախյան ակունքների մասին։ Արցախի բարբառով չինչինա մառախուղ է նշանակում։ Հետևաբար շատ հավանական է, որ Չինչին գյուղի անունը հենց Արցախի Մարտակերտի բարբառից է ծագել։ Ղուզանի քարն է, կրկին մառախուղի մեջ։ Մի քիչ վախեցնող, բայց հոգեպարար ու անսահման սիրուն վայր է։ Մի պահ վերևից նայելիս հիշողությունը տանում է Շուշի, դեպի Հունոտի կիրճ։ Ղուզան անունը ևս անմիջական կապ ունի Արցախի բարբառի հետ։ Ղուզե նշանակում է ստվերոտ, արևից զուրկ վայր։ Արի Չինչին, այստեղ են աշխարհի ամենասիրուն բնապատկերներն ու մառախուղի մեջ թաքնված սիրուն հիշողությունները։